Արիերեկո երկրի հարցն է երկիր մեդիայի եթերում, այս օրերին արդեն երկու օր է բավական ակտիվ քննարկվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի միգրարում, որով նա շնորհավորել էր Արցախի Հանրապետության պետական տոնը։ Այսօր Սովետական Ադրբեջանից Արցախի անկախության հռչակման օրն է, գրել էր վարչապետը սոցցանցային իր էջում։ Նման ձևակերպումը կարծես թե նոր է հայաստանյան դիվանագիտության և մեր պատմաքաղաքական մտքի մեջ, չենք հիշում, որ նախորդ իշխանությունները կամ հրասարակ հայաստանյան դիվանագիտությունը նման ձևակերպում արած լինի, փոխարենը ավանդաբար լսել ենք, որ Արցախը 1991-ի սեպտեմբերին անկախացավ այդ ժամանակվա խորհրդային միության, սահմանադրության և օրենքներին համապատասխան, իսկ Ադրբեջանի կազմից Արցախի այն ժամանակ Լեղիմի և Շահումյանի շրջանի դուրս գալը սկսվել էր շատ ավելի շուտ, 88 թվականի փետրվարին։ Ինչպես կարող է այս ամենին արձագանքել Բաքուն և առհասարակ տեղավորվում է սա նորմալ հայաստանյան դիվանագիտության կանոնների, օրենքների մեջ, երկրի արձում այսօր ադրբեջանագետ Անժելա Էլիբեգովան է։ Բարի երեկո, Էլիբեգովա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք ինչ գնահատական կտաք և ձեր գնահատականը իհարկե պայմանավորված է Բաքվի արձագանքով, դուք հետևել եք, թե մեր հարևանները ինչ արձագանք են տվել վարչապետի այս բնորոշմանը։ Իհարկե, և արձագանքը ինչպես միշտ բականին բուրն էր ադրբեջանական կողմից, այսինքն մեր իրավաբանները և պատմաբանները բացատրեցին, հա, հարցն ինչում է, որ 88-ին է դեռ անկախացել վստահաբար և ընդամենը խոսք է գնում հռչակագրի, հա, ստորագրման մասին, և այն ու ամենայնիվ ադրբեջանական կողմի և ԱԳՆ-ի պաշտոնական, հա, դիրքորոշումը հետևյալն է, որ ա, ընդհացակարգը ԽՍՀՄ-ից դուրս գալու ֆորմալ գոյություն ուներ, բայց և Հայաստանը, և Ադրբեջանը այդ ընդհացակարգից չեն օգտվել, և այդ դեպքում խոսել այն մասին, որ ԼՂՀ-ն է օգտագործել, այդ իրավական տեսանկյունից ճիշտ չի իրենց ընկալման մեջ։ Երկրորդը, որ Ադրբեջանը որպես անկախ պետություն արդեն մտել է ՄԱԿ, հա, անկախանալուց հետո, և մտել է այդ տարածքի հետ միասին։ Հետևաբար ադրբեջանական կողմի դիրքորոշումը պարզ է, ինքը չի փոխվում տասնամյակներ շարունակ, հա, բայց այդ վրդոհմունքը և նյարդային բավականին արձագանք այն մասին, որ շեշտվեց, որ Ադրբեջանից է անկախացել, անկախ նրանից, որ դա անփութություն էր և իրավական և պատմական, հա, անճշտություն, բայց այնուամենայնիվ այնտեղ դա առաջացրեց հերթական, այսպես, հիստերիկ նոպա։ Որը վերջինները շատ ավելին էին մոտ 1 ամիս առաջ, երբ վարչապետը Ստեփան Ակերտում հայտնի ելույթ ունեցավ։ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ահա, նախ Արցախը Հայաստանը եւ վերջ պնդումը արվեց, ինչը կարծես թե ըմբռնումով չընկալվեց անգամ մեր միջազգային գործընկերների շրջանում, որովհետեւ տրամագծորեն այլ դիրքորոշում էր որթե գրվում, ոչ թե Արցախի ինքնորոշման իրավունքի հրճակում, այլ Հայաստանի երկարաժամկետ հրանակարում Հայաստանի Հանրապետության, այլ Հայաստանի վերամիավորում, ապա և միացում վանկարկումը, որ հրապարակի ժողովուրդը վարչապետի գլխավորությամբ կրկնում էր րոպեներ շարունակ։ Ադրբեջանի արձագանքը սրան շատ բուրն էր, խնդրեմ մանրամասնեք։ Տեսեք, այստեղ խնդիրը հետևյալն է, պետք է հստակեցնել մեր դիրքորոշումը հարցի շուրջ, որովհետև ես որպես փորձագետ, չգիտեմ, լրագրողներ, հասարակ քաղաքացիներ մի փոքր չենք հասկանում, չենք տեսնում այդ կոմպլեքսը, հա, մեր դիրքորոշումը, պարզաբանեմ ինչի մասն եմ խոսում, այսինքն եթե մենք մի տարի առաջ հստակ ասում ենք, որ Արցախը առանձին բանակցային կողմ է և պետք է ներառվի բանակցային գործընթացի մեջ և նստի սեղանի շուրջ, որովհետև ինքը անկախ է և իր դիրքորոշումն ունի, որը կարող է տարբերվել Հայաստանի Հանրապետության դիրքորոշումից ինչ-որ տեխնիկական հարցերի շուրջ, ինքը պետք է իրեն վերաբերող հարցերին ինքնուրույն արձագանքի պաշտոնական Բաքվի հետ, հավասար է հավասարի, հա։ Եվ դրանից հետո, երբ որ մի տարի անց մենք ունենում ենք իրավիճակ, երբ Ստեփան Ակերտում հայտարարվում է, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ դրանից հետո, երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը տրամադրում է օրինակ ֆինանսական օգնություն դիտորդ կազմակերպություններին, որպիսի Արցախում գալիք ընտրությունների ինչ-որ դիտորդական առաքելություններ իրականացնեն, այսինքն դա Ադրբեջանին տալիս է հնարավորություն միջազգային հանրությանը և համանախագահներին, հա, իրենց առաջ պնդել, որ գիտեք, հայկական կողմը մեկ մի բան է ասում, մեկ մյուսը, եկեք հստակեցնենք, կողմնորոշվենք, հա, եթե Արցախը Հայաստանը եւ վերջ, ապա Հայաստանի իշխանությունները, հանձինս վարչապետի, կարող է բանակցել Արցախի փոխարեն եւ այստեղ Արցախի վերադարձի մասին խոսակցություն անգամ գնալ չի կարող, հա, այսինքն այդ թեզը, որը հայկական կողմը անընդհատ փորձում է առաջ տանել, այստեղ ադրբեջանական կողմը կոնտրարգումենտ ունի, փաստացի, հա, այսինքն մենք
ինքներս ներքին որոշակիության խնդիր ունենք եւ դա հրաշալի երևաց հենց նախորդին սեպտեմբեր 2-ին, երբ մարդկանց մի խումբ եւ անգամ որոշ քաղաքական ուժեր ոչ միայն չէին շնորհավորում Արցախի հանրապետության պետական տոնը, այլեւ ավելին ոչ էին անում բոյկոտել այդ տոնը եւ փոխարենը նշել միասնական հայրենիքի Հայաստանի հանրապետության մասին եւ Արցախի մասին խոսել իբրև Հայաստանի մի մարզի։ Հիմա էլի ադրբեջանական պերսպեկտիվից փորձելով նայել սրան, սա ավելի վտանգահարույց իրավիճակ չէ, Տիգնելի Բեգովա, երբ մենք խոսում ենք Արցախի մասին, արդեն իբրև փաստացի Հայաստանի մի մասի։ Տեսեք, վտանգը կլինի այնքան ժամանակ, մինչև մենք չունենանք հստակ դիրքորոշում։ Տեսեք, եթե մենք հստակ որոշում ենք, որ միացում է, մենք ճանաչում ենք Արցախի անկախությունը Ադրբեջանից հետո Արցախը մտնում է որպես մարս Հայաստանի, Հայաստանի Հանրապետության կազմի մեջ, վերջ, դա հայկական կողմի դիրքորոշումն է եւ հայկական կողմը կրում է բոլոր ռիսկերը եւ պատասխանատվությունը հետագա գործողությունների համար Ադրբեջանի, որովհետեւ այո, որովհետեւ Ադրբեջանը փաստացի ասում է, այդ պահից մենք սկսում ենք պատերազմ լայնամասշտաբ, այսինքն այդտեղ տարբերակներ չկան, որ ադրբեջանական կողմը դա մարսելու է։ Եթե մենք դրան պատրաստ ենք, եթե մենք որոշել ենք, որ գնում ենք այդ ճանապարհով, խնդիր չկա, ուրեմն մենք պատրաստ ենք պատերազմի, ուրեմն մենք կրում ենք այդ պատասխանատվությունը բոլորովս, հա, ամբողջ հանրությունը եւ իշխանությունը բոլորս են կրում եւ սփյուռքը, այսինքն բոլոր նրանք, ով իրենց համարում են հայ, կրելու են այդ պատասխանատվությունը։ Եթե մենք որոշում ենք, որ պետք է երկու անկախ պետություն, հա, Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետություն, երկու հայկական հանրապետություն, եթե այդպես է, ուրեմն պետք է բացառել նախ առաջին հերթին հասարակության մեջ սերմանումը այդ արցախցի հայաստանցի հակադրումը, որովհետև դա ծայրահեղ վտանգավոր է եւ ադրբեջանական քարոշությունը ոչ միայն դա տեսնում է եւ ոչ միայն դրան հետևում է, այլ նաեւ օգտագործում եւ հրահրում է այստեղ ներսում։ Օրինակ շատ, չգիտեմ, այսպես միամիտ կլինի մտածել, որ ադրբեջանական քարոշչությունը չի օգտվելու մեր սայթակումներից։ Իրենք օգտվում են շատ լավ, նույնիսկ ես ձեզ ասեմ, Ամուլսարի թեմայի մեջ իրենք իրենց ասելիքը ասում են, նույնիսկ այդ թեմայի մեջ են խառնվում, որ Քարվաճարի շրջանին մոտ է ենթադրվում այդ թեմայը։ Չէ, Կասպիս ծովին դա վտանգ է ներկայացնելու էկոլոգիական։ Ասել են այդտեղ։ Այո, իսկ այն, որ Կասպիս ծովի մասին իրենց նավթարդյունաբերությունը ամբողջ տնտեսական տարածաշրջանի համար աղետ է էկոլոգիական լինելու, ես չի հուզում։ Այն, որ իրենք խախտում են, այսինքն այդ արտահանման process-ը եւ դրա հետեւանքով երկրաշարժեր են անընդհատ լինում տարածաշրջանում, իրենց դա չի հուզում, բայց Ամուլսարում իրեն գտնում են, ինչ ասեմ։ Դե ես որքան մոնիտորինգ եմ անում ադրբեջանական լրահոսը, շատ եմ հանդիպում եւ դա խիստ ցավ է պատճառում ինձ եւ բոլորիս։ Արցախում վերջին ամիսներին Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ որոշակի հակասությունների մասին, այսպես ճակերտավոր վերլուծությունները, բնական է, որ դա Ադրբեջանի քիմքին հաճո է։ Ես խնդրեմ մասնագիտական գնահատական տակ հիմա, ընդհանրապես ինչ թեզերից են օգտվում, երբ օրինակ Վիտալի Բալասանյանը մի հերթական հարցազրույց է տալիս եւ ուղղակի մեղադրում է հայաստանյան իշխանություններին, երբ Երևանն է հակադարձում Ստեփանակերտին, երբ Երևանում չեն էլ թաքցնում, որ կան որոշ հակասություններ Արցախի իշխանությունների հետ։ Տեսեք, Ադրբեջանում կա երկու հիմնական գիծ փորձագետների եւ մասնագետների մեջ, հա, այսպես բաժանվածություն կա կարծիքների։ Մի մասը համարում է, որ այս ներքին պարակտումը, հա, հայկական, պետք է անընդհատ հրահրել, որ ավելի թուլանա Հայաստանը, եւ այդ դեպքում արդեն պատերազմ սկսել եւ այդ դեպքում հարձակվել ավելի հեշտ կլինի, երբ որ հանրությունը լինի պարակտված։ Մի մասը ասում է, որ առհասարակ կարիք չկա սկսել պատերազմի, որովհետև Իրան այդ համակարգը ամբողջովին կքանդվի, բայց իրենք երկու խումբն էլ միակարծիք են հարցում, որ ներքին այս կրիզիսային իրավիճակը, ինչ որ ճգնաժամային լարվածությունը Արցախի եւ Հայաստանի միջեւ բերելու է այնուամենայնիվ Ադրբեջանի իր դիվիդենդներ եւ օգուտ քաղելուն, այսինքն այստեղ երկու կարծիք իրենց մոտ չկա։ Կա նաեւ փոքր մարգինալ խումբ մարդկանց Ադրբեջանից դուրս, հիմնականում այդ իրենց քաղաքական էմիգրացիայից, որը Հայաստանը օրինակ է բերում, հա, իրենց հանրությանը, որ տեսեք, որ այստեղ ժողովրդավարություն կա, մենք էլ կարող ենք այդպես, եւ թիմ ընտրություններին ընթարաջ Ադրբեջանում եւ հաջորդ տարի նաեւ ունեն պարլամենտական ընտրություններ, նորից իշխանությունները դա օգտագործում են որպես քարոշչական լծակ,
հակահայկականությունը։ Ասում են, տեսեք, մեր ընդդիմությունը, որը նստած այր համար Ֆրանսիաներում, Նորվեգիաներում, Փափուկուտակ, մեզ ասում է հայերի պես ապրեք, այսինքն իրենք ապազգային են եւ հակաադրբեջանական են, այսինքն նույնիսկ դա քարոշչական տեսանկյունից կարծես թե հա առաջի հայացքից ինչ որ լավ բան են ուզում անեն ադրբեջանցի ընդդիմադիրները հասարակությանը ցույց տան, որ բայց շրջվում է իրենց դեմ կամ դա նույնպես քարոշչությունը օգտագործում են շատ քանի ամենահայտիններից մեկը, որ հաճախ իրախալուն այո, եւ Էմին Միլին Մեյդան TV-ի ղեկավարներից մեկը նույնպես հանձնվեց իր բազմամյա պայքարի արդյունքում, նույնպես ներողություն խնդրեց իշխանություններից եւ հասկացա, որ պայքարը այլևս անիմաստ է իրեն։ Որ ասում եք, մի խումբ կա, որը պնդում է, որ անգամ առանց պատերազմ կարելի է հարցերը լուծել, ես հիշում եմ ամիսներ առաջ, եւ դա կարծես թե բացառիկ հայտարարություն էր Ադրբեջանի Միլի Մեջլիսի խոսնակ Օկտայ Ասադովը, երբ նման հայտարարություն արեց, ասաց, որ պատերազմ պետք էլ չի սկսել։ Հայաստան այնքան է թուլացած, այնքան է մեկուսացած, այսինքն սա կարելի ասել, որ նաև իշխանությունների գործելակերպն է, երբ իրենք ընդունում են, որ անգամ պատերազմի անհրաժեշտություն կարող է չլինել։ Տեսեք, սա ավելի շատ քարոշչական հնարք է, պարզա, հա, որովհետև մենք հասկանում ենք, որ մեր բանակը շարունակում ամենալ կուռ եւ պաշտպանված են սահմաններ, եւ պատերազմի դեպքում բոլոր ներքին այդ պարակտումները մի կողմ են թողնվելու եւ համախմբվելու է հայազգը, այսինքն իրենք էլ դա գիտեն, այսինքն դա ներքին աուդիտորիայի օգտագործման համար եւ նաեւ մեր վրա հոգեբանական ճնշում գործադրելու համար ավելի շատ քարոշչական թեզեր են, որոնք շպրտվում են մեր դաշտ։ Այլ հարցը, որ մեզ մոտ չգիտես թե ինչի վերջին շրջանում լրատվական դաշտը ողողվում է ադրբեջանական ապատեղեկատվությամբ եւ որևէ մեկը դրանով չի զբաղվում եւ որևէ մեկը դրա դեմը չի առնում։ Բայց հիշում եք տարիներ առաջ շատ ավելին էր։ Հիմա վերջին տարիներին գոնե մի քիչ մեդիագրագիտություն կա։ Տեսեք, ապրիլյանի ժամանակ օրինակ մենք փայլուն արդյունքների հասանք այն առումով, որ գրեթե ամբողջ լրատվական դաշտը միահամուռ կերպով աշխատեց շատ ճիշտ, շատ քչերը այտենց տարբերելի խառնակիչ խմբեր սկսեցին ապատեղեկատվություն տարածել, բայց այնուամենայնիվ կարողացանք տեղեկատվական պատերազմում միանշանակ հաղթել, հա, ադրբեջանական կողմին։ Հետո հիմա էլի ինչ որ այտենց բացի թողի վիճակ է, պարբերաբար հայտնվում են Ալիևի սպառնացող միլիտարիստական հակահայկական այդ հայատյաց հայտարարությունները մեր մամուլում, առանց որևէ մեկնաբանության եւ բացատրության, դա էլ է տագնապ առաջացնում, հա, հանրության մոտ հաճախակի անտեղին։ Եվ դրանից հետո, երբ որ դու փորձագիտական փորձում ես մարդկանց բացատրել ռեալ վտանգները, հա, պատերազմի օրինակ, երբ որ իրենք ամրացնում են առաջնագիծ, փորձում են դիրքերը առաջ բերել, անցկացնում են բազմահազարանոց բաներ, վայնուչենի։ Ահա, զորավարժություն։ Զորավարժություններ կներեք մոռացաբարը։ Տեղեկատվական դաշտի վերաբերյալ օրենսդրություն են փոխում, խստացնելով եւ պատերազմական գործողությունների ժամանակ սահմանափակելով եւ ցենզուրա մտցնելով։ Այսինքն, երբ որ դու տեսնում ես օրինաչափությունը գործողությունների եւ դրանք բարձրաձայնում ես, հանրությունը արդեն չի ուզում անցնել դա, չի ուզում լսել, որովհետեւ իրենց անընդհատ, չգիտեմ, իշխանական падգամավորները ասում են, դե չեն կրակում, ուրեմն ամեն ինչ լավ է, ուրեմն խաղաղ ամեն ինչ։ Չէ, այդպես չի, որովհետեւ դա խափուսիկ է խաղաղություն առաջնագծում եւ այդ առաջնագծի խափուսի հանգստությունը, երբ որ պարբերաբար այսպես, հա, իր կորով սկսում է խախտել ադրբեջանական կողմը, հանրության մոտ անընդհատ շոկային իրավիճակը առաջանում, թե իսկ ինչի էսպես եղավ։ Այդպես եղավ, որովհետեւ այդպես է իրավիճակը առաջնագծում, որովհետեւ մենք պատերազմական իրավիճակում գտնվող պետություն ենք եւ պարբերաբար մենք դրա մասին չգիտեմ ինչի մոռանում ենք։ Ստեփանակերտում Զորաբ Նացականյանը ասաց, որ որևէ փաստաթուղթ հիմա չի բանակցվում։ Չկա որևէ փաթեթ։ Ադրբեջանը ինչ է ասում։ Իրենք շարունակում են կոնտեքստից կտրված միակողմանի հայտարություններ անել, թե ամեն դեպքում պնդում են, որ կա ինչ-որ փաստաթուղթ, որի շուրջ հայերի հետ հնարավոր է բանակցել։ Տեսեք, ադրբեջանական կողմի դիրքորոշումը վերջին տարի տարեուկեսվա ընթացքում հետևյալն էր. սկզբից իրենք շատ ոգևորված էին, իրենց թվում էր, որ իշխանապողությունից հետո Հայաստանում Արցախի հարցի շուրջ վերաբերմունքը հայկական կողմի շատ ավելի կմեղմանա եւ ադրբեջանական կողմի համար շատ ավելի շահավետ դիրք կստացվի, հա, իրենց գրավել։ Հետո կամաց-կամաց, երբ որ հարցը բարձրացավ Արցախի բանակցային ցեղանի շուրջ վերադառնալուն, իրենք փոխեցին իրենց տակտիկան, նախ վերադարձրեցին բավականին կոշտ եւ կոպիտ դիսկուրսի, հա, իրենց ոճը սովորական, այսինքն այդ մեղմ ողջունող եւ հեղափոխության մեջ Ալիևի անձնական ներդրումի մասին խոսակցությունները շատ արագ վերջացրեցին եւ անցան սպառնալիքների։ Եվ հիմնական թեզը հետեւյալն էր, մենք հայկական կողմին տալիս ենք ժամանակ, որպեսզի իրենք ծանոթանան բանակցային գործընթացին, իրենց դիրքորոշումը հայտնեն եւ մենք պետք է անցնենք սուբստանտիվ, այսինքն բուն բանակցային գործընթացին։ Հայկական կողմը, ինչքանով ես եմ հասկանում, որպես փորձագետ, բանակցային գործընթացին անցնելու դեռ պատրաստ չի։
Երբ է պատրաստ լինելու, ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Ես տեսնում եմ, որ խոսվում են ինչ-որ տեխնիկական հարցեր, լրագրողների ինչ-որ այցեր այստեղ Բաքու, ինչ-որ խաղաղասիրական գործողություններ եւ ծրագրերի մասին ընդհանուր մթնոլորտի բարելավման համար, բայց գերիների փոխանակում բոլորի դիմաց։ Այո, այո, այսինքն կան ինչ որ տեխնիկական հարցեր, որից որոշել է հայկական կողմը սկսի, բայց ադրբեջանականը չի գնում այդ երկխոսությանը։ Ադրբեջանական կողմին Մինսկի խմբի համանախագահները անընդհատ կոչ են անում երկու կողմին էլ, հա, կոչ են անում հռետորաբանությունը եւ հայլատեացությունը մի քիչ մեղմել եւ հանգստացնել, բայց մենք տեսնում ենք, որ որևէ բան Ադրբեջանում չի փոխվել, ոչ մամուլ ոչ իրենց պաշտոնյաների հռետորաբանության մեջ, ոչ փորձագետների, այսինքն պարզ է, որ Ադրբեջանը չի պատրաստվում խաղաղության, որևէ կերպ չի պատրաստվում։ Արցախում հաջորդ տարվա մարտին նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ են, մթնոլորտը ցավոք արդեն այն չէ, ինչ կուզենայինք տեսնել։ Դա պայմանավորված է եւ հայաստանյան ներքաղաքական գործընթացներով, եւ այնտեղ էլ ինչ որ չափից ավելի բուրն է մրցակցությունը, տեխնացուները ամենավերջին խոսքեր են իրար ասում։ Ու էլի տեսնում ենք ադրբեջանական մամուլի հիացական արձագանքները, որ հա Արցախում որքան մթնոլորտը պխտորվի տեխնացուների միջև, այնքան ավելի առհասարակ ադրբեջանական քարոշչությունը չի, որ պետքա գնահատականներ տալ որևէ ընտրական process-ի, որովհետև Արցախում տարիներ շարունակ, եւ դա փաստել են բոլոր միջազգային դիտորդները, ընտրությունները եղել են շատ ավելի ազատ եւ շատ ավելի, այո, քան բուն Ադրբեջանում, այսինքն, եւ դա եղել է հայկական կողմի համար լուրջ խաղակարդ բանակցային գործընթացում, երբ որ դու ցույց ես տալիս, որ Արցախը ինքնին արդեն ավելի ժողովրդավար է, քան ավտորիտար Ադրբեջանը, եւ ինչու պետք է այդ մարդիկ ցանկանան վերադառնալ ավտորիտար, ինչ որ դեսպոտ եւ տիրան ղեկավար ունեցող երկրի կազմ։ Իմաստ դա չունի որևէ։ Այս ընտրությունների շուրջ հապը, աժիոտաժը չափից շատ։ Ես կարծում եմ արհեստածին ամեց մասամբ, որովհետեւ պարզավոր ինչ որ նոր հետաքրքիր process-ներ են սկսում, բայց դա չպետքա բերի կոնֆլիկտայինության կարմիր գծի անցնելուն, հա, կան քաղաքական հայտարություններ, որոնք կարելի են օպոնենտները քաղաքական գործիչներ իրեն հանդեպանեն, դա նորմալ է, դա քաղաքականություն է, բայց պետքա միշտ հիշել, որ դա առաջնագիծ ամրոցը, հա, որը պաշտպանում է մեր բոլորիս ֆիզիկական անվտանգությունը, եւ ցանկացած այնտեղ պարակտում, որը կարա հատի կարմիր գիծը մեր բոլորիս ֆիզիկական գոյության համար ծայրահեղ աստիճանի վտանգ է։ Հավական շատ հրապարակումներ կան ադրբեջանական մամուլում նաև այն մասին, որ Արցախի նախկին եւ ներկա ռազմաքաղաքական իշխանության առանցքային դեմքերը ներգրավված են մարտի 1-ի գործերում տարբեր կարգավիճակներով։ Ես հրաշալի հիշում եմ, երբ առաջին անգամ կալանավորվեց Մամուլ Գրիգորյանը, ադրբեջանական ամբողջ մամուլը հիացմունքի մեջ էր, անգամ գրում էին, որ հենց ռուսերեն պիտի հիշեմ, Արիստովան գլավնի զախվաչիկ ազերբայջանսկեղ զիմել, ահա այսպիսի ձևակերպում են տալիս։ Ինչ վիճակ է այսօր, ինչպես են իրեն գնահատում այս ամենը։ Առհասարակ պատերազմի հերոսների, հա, հայ հերոսների այդ դեսակրալացումը, process-ը, հա, այդ հերոսների հանդեպ բականին այսպես ոչ արդարացի վերաբերմունքը հաճախակի, որովհետև այն մարդկանց կողմից, որոնք այդ վաստակը չունեն եւ հաճախակի իրավունք էլ չունեն գնահատական տալ պատերազմի ժամանակ այդ մարդկանց արարքներին եւ ձեռքբերումներին, հա, մենք մի կողմ ենք թողնում իրենց գործունեությունը պատերազմից հետո, բայց դա փաստ է, այդ մարդիկ ունեն իրենց վաստակը եւ ներդրումը, հա, ընդհանուր հաղթանակի մեջ, եւ չի կարելի դա ուրանալ։ Այլ հարց է, եթե գործել են ինչ-որ սխալներ կամ հանցագործություններ, պետք է դա պարզվի, պետք է քննությունը ավարտվի, եւ եթե այդ հանցագործությունները տեղի են ունեցել, այդ մարդիկ այդ հանցագործությունների համար պետք է դատապարտվեն, բայց այնուամենայնիվ դա չպետք է վերածվի ինչ-որ համընդհանուր խրախճանքի, հա, որովհետեւ ադրբեջանական քարոշչությունը, երբ որ դրանով հիանում է, իրենք ոչ միայն ասում են, ահա պատժվեցին ադրբեջանցիներին նեղացողները կամ մեզ ճնշողները, այնք ասում են, հանձնեք մեզ, հանձնեք Ադրբեջանին, մենք իրենց պատժենք։ Այսինքն իրենց մոտեցումը այդ հարցում նաև հեգնական է բավականին, հա։ Հանձնեք Խոջալուի համար իրենց դատենք, հանձնեք իրենց սրա համար, նրա համար, նրա համար։ Այսինքն այդ պատերազմի հանդեպ հայ հասարակության վերաբերմունքի նաև փոփոխությունը մարդկանց ազդեցության տակ, որոնք փորձում են արժեքը դրա նվաստացնել, բնականաբար ոչ միայն ադրբեջանական մամուլում իր արձագանքը ստանում է, այլ նաև
այսպես ստացվում է իրար հետ համահունչ են իրենք դա անում, հա, եւ դա բավականին սարսափելի պատկեր է ցույց տալիս, որովհետեւ դու մտնում ես համացանց այստեղ եւ տեսնում ես նույն գրառումները, հետո բացում ես ադրբեջանական մամուլ եւ տեսնում ես նույն բովանդակությամբ գրառումներ։ Դա անընդունելի է, այսինքն մեր ներքին խնդիրները պետք է մնան մեր ներքին խնդիրներ եւ բոլոր հարցերը պետք է զուսպ, հա, վերաբերմունք դրսեւորվի։ Ես հասկանում եմ, որ չափազանց այդպես էմոցիոնալ է վերջի շրջանում առհասարակ ցանկացած, բայց նույն Մանվել Գրիգորյանի գործի վերաբերյալ, այսինքն պետք է սկզբից սպասել, թե ինչ կասի, հա, քննությունը ինչով կավարտվի եւ ինչ մեզ կպատմեն, դրա հիման վրա նոր անել եզրակացություններ։ Մինչ այդ տալ հնարավորություն ադրբեջանական քարոշչությանը հրճվել, դե լավ, այսինքն տանկ չտանկ իրենք մեկը հրճվելու են, հա, այսպես եթե ես կանգնեմ ասեմ դրա մասին շատ մի խոսեք, դրանից ոչինչ չի փոխվելու, մեկը շարունակելու են դրա մասին խոսել, ուղղակի պետք է ամեն մեկը գիտակցի արդյոք ինքը ունի այդ իրավունքը, հա, զուտ բարոյական իրավունքը, արդյոք այդ մարդը պատերազմի ժամանակ եղել է առաջնագծում եւ ինչ որ իր վաստակն է ունեցել, հա, հաճախակի ես տեսնում եմ, որ 40-ից տղամարդիկ, որոնք չեն գնացել առաջնագից, ոչ կամավոր, ոչ այնպես, հա, փախել են եւ բանակից եւ չեն ծառայել եւ բայց հիմա զինվորական համազգեստով նկարներ կարող են հրապարակել Արցախի մասին, հա, սելֆիներ անել առաջնագիծ, այսինքն պետք է ամեն ինչը ունենա նա իր սահմանը, էլի, որ չվերածվի դա ինչ-որ ծաղրածույցան։ Պետքին էլ Բեգովա, ադրբեջանական մամուլը Թավշյա հեղափոխության հետ կապված, վարչապետ Փաշինյանի, նրա բանակցային դիրքերի, մեր բանակի, ռազմաքաղաքական ղեկավարության մասին, ինչ-որ միֆեր արդեն հասցրել է ձևավորել, ինչ պատկերացումներ են վերջին 1.5 տարում արկա, Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը թուլացած է դուրս եկել, թե ուժեղացած ըստ ադրբեջանական մամուլի այս ամենից։ Այսինքն ինչ են իրենք պատմում ադրբեջանցի շարքային մարդուն։ Տեսեք, կա հիմնական գիծը, որ Հայաստանում միշտ ամեն ինչ շատ վատ է, որովհետեւ քանի Թուրքիան եւ Ադրբեջանը շարունակում են Հայաստանը պայել բլոկադայի մեջ, քանի լուծված չի Արցախան, խնդիրը Հայաստանում բոլորը սովամահ են լինելու։ Երբ որ իրենք սկսեցին հարությունը նայել ինչ որ լայվեր, մեր մոտ այդ անցած տարվա ապրիլին, հա, մայիսին ինչ որ մարդկանց փողոցներում մեքենաներ, շենքեր տեսնել, այլ պատկեր, դա սկսեց առաջացնել հանրության մոտ դիսոնանս, որովհետեւ իրենց մոտ հաճախակի միջև հիմա, այսինքն 90-ականների կադրեր են Հայաստանի ցույց տալիս, ինչքան վատ է այստեղ ամեն ինչ, հա, եւ իրենք տեսնում են այլ իրականություն, որ Հայաստանում իրականում այդպես չի, որ հաճախակի հայերը միջին վիճակը կրական ապրում են իրենցից ավելի լավ, չնայած որ իրենք նավթ եւ գազ արտունահանող պետություն են եւ իրենց անդադ պատմում են նրա մասին, որ իրենք շատ հիանալի տնտեսություն ունեն եւ աննախադեպ աճ։ Սկզբի առաջնահերթ ռեակցիան դա էր, հետո կամաց-կամաց սկսվեցին այդ միֆերը ձևավորվել։ Առաջնահերթը նա էր, որ հայկական կողմը կլինի ավելի զիջող, դրա մասին արդեն խոսեցինք, հա, Արցախի հարցում, եւ առհասարակ Հայաստանը տարածաշրջանում արդեն այդ իր դերը բացառիկ կորցնում է, որովհետև փոփոխությունից հետո այլևս հնարավոր չի լինելու վերականգնել հին դիրքերը։ Դա ինչ որ չափով նույնպես միֆ էր ադրբեջանական ներքին աուդիտորիայի համար, որպեսզի ցույց տալ, որ Ադրբեջանը, տեսեք, ստաբիլ զարգացող պետություն է, այնտեղ ոչինչ տեղի չի ունենում, բայց դա էլ է միֆ, որովհետև դրան համընթաց ամռանը անցած բավականին լուրջ սոցիալական բունտ էր տեղի ունեցել Գանջայում։ Արդեն ամեն տարի էլ լինում են Արդարանի դեպքերը, անընդհատ պայթում է այնտեղ ինչ որ տեղ, այսինքն այնպես չի, որ իրավիճակը հանգիստ է, ուղղակի Ալիևը գնաց հետաքրքիր քայլ է, ինքը հաշվի առավ բոլոր սխալները, որոնք տեղի ունենում հիմա այստեղ, եւ այսպես շատ կամաց, տակից եւ թաքուն հեղափոխություն արեց, հա, այսպես ասենք կադրային հեղափոխության մասին եք ասում, առաջին հերթին կադրային, երկրորդը տնտեսական, սկսեց բարձրացնել աշխատավարձեր, թիրախային խմբեր, ինդաուսուցիչներ, բժիշկներ, ոստիկաններ, ուժայինների մեջ փոփոխություն կատարեց, բերեց մարդկանց, որոնք պատրաստ կլինեն ինչ որ ծայրահեղ կրիզիսային իրավիճակում մարդկանց վրա եւ կրակել, հա, եւ փողոց տեխնիկա հանել եւ մարդկանց սպանել, դա այնպես չի, որ չի եղել Ադրբեջանում, այսինքն փաստականների ճամբարները շարունակում են մնալ, չէ, երկրով մեկ, եւ վստահաբար մնալու են այնքան ժամանակ, ինչքան պետք լինի իրենց ցույց տալ դիվանագիտական, այո, դիվանագիտական ինչ որ դելեգացիաներին, իրենք կառուցում են մի մասի համար, իրականում այնտեղ փախստականների հանդեպ վերաբերմունքն էլ միանշանակ չի, որովհետեւ այդ փախստակ
բնակարանները ինչ եկել են իրենց դրամա զավթել են փաստացի հայերի լավագույն բնակարանները քաղաքում չեն վճարում կոմունալներ ունեն ինչ որ զեղչեր օգնություն եւ Բաքվի մասին են խոսքը հենց այո եւ Բաքվում եւ Սումգայիթում տարբեր քաղաքներում հա եւ ադրբեջանցիները ադրբեջանաբնակ ադրբեջանցիները արդեն սկսում են նյարդանանալ դրանից թե ինչի են իրենք ապրում մեր հաշվին մեզնից լավ մարդ կա այսինքն 3-4 մեքենա ունի 8 հատ տուն բայց կոմունալ չի վճարում որովհետեւ ունի այդ փախստականի ստատուսը հանեք իրենց այսպես ասած ռադարեք հետ իրենց Ղարաբաղ ոնց ուզում եք մեզ դա արդեն չի հետաքրքրում այսինքն այդ վերաբերմունքն էլ կա արդեն եւ ներսում էլ այդքան միանշանակ չի իրենց փոխհարաբերությունները լրանում է ապրիլյան պատերազմի 3.5 տարի դվում է 3-եր մենք շատ բան հասցրինք վերաիմաստավորել եւ էական փոփոխություններ արինք առաջնագծում եւ ընդհանրապես մեր ռազմակառավարական ղեկավարությունը լուրջ դասեր քաղեց իրենց մոտ ինչ արվեց եւ ադրբեջանական հանրույթը շարունակում է ընկալել ապրիլյան քարորյանի իբրև հաղթանակ ընդ որում բացառիկ հաղթանակ իրենց համար թեև կարծես իրենք այդպես էլ չիմացան իրենց կոլուսների իրական թիվը այսինքն այսքան տարի անց որևէ վերաիմաստավորում իրենց մոտ կա թե ոչ իրենց մոտ չի լինելու այդ վերաիմաստավորումը որովհետև կա հստակ մի քարոշական գիծ ադրբեջանը հաղթել է ապրիլյան պատերազմում ջախջախիչ պարտության մատնել հայկական կողմին եւ կապ չունի որ դա իրականության հետ որևէ աղերս չունի կարևորը ինչպես է դա մատուցվում ադրբեջանական հանրությանը իրենք հավատում են որ այդպես է այո իրենք այսպես օրուելական իրականության մեջ են ապրում եւ այն ինչ որ իրենց ցույց է տալիս իրենց հերոստացույցը իսկ ապրիլյանի ժամանակ բավականին զավեշտալի բաներ էր հա տեղի ունենում ֆիզուլինի փրվոր գրավել են ֆիզուլին հետո այդ թալիշի մոտից այդպես պաստառեն կպցրել սարքել ու մոտ ինչ որ ռեպորտաժներ են անում կախված ոդկերով զինվորներ Այսինքն այդ ամեն ինչը մենք հիշում ենք, տեսել ենք եւ այդ հանրության մոտ շանս չկա որևէ վերաիմաստավորելու։ Իրենք չունեն այդ հնարավորությունը, որովհետեւ իրենք չունեն ոչ ազատ մամուլ, ոչ ալտերնատիվ կարծիքներ, ոչ էլ այդ աստիճանի հանրության մասին է խոսքը, կրիտիկական գիտակցություն, որպեսզի կարողանան վերաիմաստավորել։ Եվ ֆորմալ դիմությունը չունեն, որը այդ մասին կբարձրաձայնի, չէ՞։ Այդտեղ ալիքերիմ լին չի, մյուսները չեն, ոչ մեկ չի խոսում այդ թեմայով։ Տեսեք, խնդիրը նրանում է, որ Արցախյան հարցում եւ առհասարակ հայերի հարցում իրենց նույնիսկ ամենածայրահեղ ընդդիմությունը Ալիևի ինքը միանշանակ իշխանության հետ համակարծիք է եւ հաճախակի ավելի ռադիկալ նույնիսկ քան ներկա իշխանությունները դրա համար այս դեպքում ադրբեջանական ընդդիմության վրա հույս դնել Արցախի հարցում որ իրենք կլինեն ավելի adekvat չարժի դա լինենք ռեալիստ դեռ կարող է ավելի վատը լինել կա այնտեղ ընդդիմություն որը իսլամիստներն են որոնք շատ ավելի շատ չէ այնտեղ հենց իսլամական կուսակցությունը կա այդ նույն նարդարանի դեպքերը առհասարակ նրա պատճառով են որ իսլամիստները որոշեցին քաղաքական ամբիցիաներ ունենալ տալեբագիզադեն եւ հիմա այտենց տասնյակներով նստած են բանտում քաղ բանտարկյալ են իսկ այն այսպես կոչված Ղարաբաղի ազատագրման կազմակերպությունը բարբերաբար ցույցեր է անում Բաքվի փողոցներում դրանք մարգինալ են թե ինչ որ լուրջ ուժ են մարգինալ շիզոֆրենիկներ են որոնք երբ որ պետք է Ալիևը իրեն ցիրում բերում կանգնացնում է ինչ որ հյուրանոցի մոտ երբ որ չգիտեմ պետք է Աշոտյանը գա Մանեթ Անդիլյանի հետ որ այնպես գորան ինչ որ պաստառներով կանգնեն ինչ որ շոու ցույց տան եւ ցիրուն իրենց հավաքում տանում են հետո այսինքն սա ինչ որ ուժ չի որը կարա հարց լուծի կամ վերաբերմունք փոխի, հա։ Ընդդիմություն չեն այսինքն, այս իշխանական խմբակ։ Իշխանական խմբակ է միանշանակ։ Եվ նույնիսկ ընդդիմությունը, որը հունվարին ցույց արեց եւ Դավոսից առաջ, երբ Ալիևը պետք է գար հանդիպման, այսպես ընդդիմությանը ցույց տվեցին անել բազմահազարանոց ցույց, որտեղ իրենք Ալիևին մեղադրեցին չափազանց մեղմ դիրքորոշման մեջ Արցախի հարցով, եւ հաջորդ օրը ոնց որ համի ընկան ուզեցան այդ նա Ալիա Շեհիդով գնալ այդ հունվարի 20-ի դեպքերի հետ կապված։ Իրենց շատ սիրուն ոստիկանությունը հավաքեց, տարավ։ Այսինքն այստեղ ոնց որ ռուբիլնիկ կա, հա, որից միացնում Ալիևը եւ անջատում է։ Այստեղ հա իլյուզիաներ չունենանք եւ բոլոր process-ները, որոնք Ադրբեջանում կատարվում են, պետքա ճիշտ անալիզ անել հասկանալու համար, թե ով որ ռուբիլնիկի համար է պատասխանատու եւ երբ է դա միանում եւ անջատվում։ Առաջիկա կարևորագույն քաղաքական իրադարձությունը Ադրբեջանում հաջորդ տարի է լինելու արդեն խորհրդանական ընտրությունները։ Այսինքն այս տարի տենց առանձնապես հետաքրքիր բան չկա, չէ՞։ Դա թիմ ընտրություններն են, որոնք արդեն լուրջ են։ Պարլամենտական ընտրությունները པարշի դեռ երբ են լինելու, որովհետև խոսակցություններ կա, որ նախագահական ընտրությունների պես կարող է տեղափոխեն տարվա սկիզբ դեռ խոսակցությունների մակարդակում ենք տեսնենք կլինի թե չէ, բայց ես ակնկալում եմ, որ ինչ որ չափով նույնիսկ կարող է թույլ տա ընդդիմությանը մտնել պարլամենտ, այդ առումով շատ հետաքրքիր կլինի հետևել process-ը
процессин, որովհետև աննախադեպ մեծ ամնիստիա արեց քաղ բանտարկյալների, մամուլի հանդեպ վերաբերմունքը փոխվեց ավելի ազատ, ավելի կրիտիկայի թույլտվությամբ, որ հասարակության այդ զսպանակը, որ այդպես սեղմված է, մի քիչ թուլանա ու գոլոշին բաց թողեն, հա, ինչ որ process-ներ ինքը ներսում ինքնուրույն էլի կառավարելով թույլ է տալիս անել, ենթադրում եմ, որ նույնիսկ պարլամենտ թույլ կտա անձնել։ Նոմինալ ներկայացված կլինեն։ Շնորհակալ եմ շատ հրավերներով և սպառիչ պարզաբանումների համար։ Հիշեցնեմ, երկրի արդյունքում հյուրընկալել էի ադրբեջանագետ Անժելա Էլիբեգովային։ Հաջողություն։